Լեհ քաղաքական գործիչ Թոմաշ Լեհ Պուչեկը դիմել է Հռոմի Ֆրանցիսկոս Պապին ի պաշտպանություն Արցախի Հանրապետությունում հայկական մշակույթի ու քրիստոնեական ժառանգության, մասնավորապես գրելով հետևյալը. «Սրբազան հայր, հասկանում եմ, որ քաղաքականությունը վատ բան է, քանզի այն ծառայում է անհատների շահերին. Ոմանք ուղղակի օգտվում են այդ իրավիճակից, հռչակելով իրենց մեծ բարեկամ Վատիկանին, ինչպես օրինականում են Ադրբեջանի նախագահը և կառավարությունը. Նաև գիտեմ, որ դուք շատ բաներ չգիտեք, քանզի Վատիկանի բյուրոկրատիան այնքան մեծ է, որ իսկապես նրանք չեն տեղեկացնում Սուրբ Հորը շատ հարցերի շուրջ. Առաջին հերթին որպես սովորական մարդ, ով գրաքննության էր ենթարկվել Վատիկանի այս նույն բյուրոկրատիայի կողմից 2019 թվականի փետրվարի 27-ին, երբ հայերը եկել էին Հռոմ հարգանքի տուրք մատուցելու Սումգայիթում սպանվածների համար, այս ամեն ինչը տեղի էր ունենում Ադրբեջանի դեսպանի ուղեղ միջամտությամբ, երբ մամուլն անդրադարձավ այն փաստին, որ Ադրբեջանը Հեյդար Ալիև հիմնադրամից ֆինանսավորում է Վատիկանում կատարվող վերանորոգումները. Հայերը մշտապես կրել են քրիստոնեական խաչը արժանապատվորեն ու միշտ տառապանքներ կրել այդ խաչով. Հայերն առաջինն էին, որ 301 թվականին պաշտոնապես ընդունեցին քրիստոնեությունը որպես կրոն. Նրանք Քրիստոսի նման միավորված են այդ արժեքներին. Հայերն այս պահին կրկին տառապում են, քանզի ազգի որդիները գերության մեջ են Ադրբեջանում։ Այդ գերիների հանդեպ անմարդկային վերաբերմունք է ցուցաբերվում, համացանցում տեղ գտած տեսանյութերը ցույց են տալիս, թե ոնց են նրանց խոշտանգում։ Ադրբեջանցիները ստիպում են, որպեսզի ուրանան իրենց հավատը առ Քրիստոս, հայ գերիները դա չեն անում և այդ իսկ պատճառով նրանց տանջում են։ Հայերը կրկին տանջվում են առաջին դարերի քրիստոնյաների նման, և այժմ ես տեսնում եմ Մարիամ Աստվածածնի կերպարը, թե ինչպես կանգնած խաչի տակ նայում է իր որդու Մահվանը։ Ադրբեջանը ավերում է իր կողմից օկուպացված Արցախի Հանրապետության հայկական եկեղեցիները, ոչնչացնում խաչերը, ադրբեջանցիները ջնջում են քարերի վրա փորագրված աղոթքները։ Այս մասին ես զրուցել եմ ամենայն հայոց կաթողիկոսի հետ Էջմիածնում փետրվարի 28-ին։ Նա պատերազմի հենց սկզբից եղել է իր ազգի հետ։ «Ես դիմում եմ ձեզ կոչով, որպեսզի զատկի տոնի ժամանակ, որպես աշխարհի բարոյական ձայն դուք պիտի դիմեք Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին, ազատ արձակել հայ գերիներին ու դադարեցնել ոչնչացնել քրիստոնեական մշակույթը Արցախում, այնպես որ էլ երբեք ադրբեջանցիները չքանդեն եկեղեցիներն ու խաչերը. Հույս ունեմ վեհապար հայրապետ կկարդաք այս նամակը. Անկեղծորեն ձեր Թոմաշ Լեհ Պուչեկ»։ Պարոն Սարգսյան, ադրբեջանական լրատվամիջոցները գրում են, որ 44-օրյա պատերազմի ընթացքում Հայաստանը Շուշիի ուղությամբ կիրառել է Իսկանդեր հրթիռային համակարգեր։ «Դուք այդ ամբողջ ընթացքում Շուշիում մասնակցում էիք պատերազմական գործողություններին. Ինչ է ձեզ հայտնի, արդյոք կիրառվել է Իսկանդեր, թե ոչ»։ Սարգսյան, անկեղծ ասած, ես տեղյակ չեմ, կիրառել են, թե ոչ. Մինչև ամսի 9 Շուշիում եմ եղել. Կարող եմ ասել, որ շատ զենքեր են պայթել, շատ զենքերով են կրակել, բայց Իսկանդերի մասին որևէ բան չեմ լսել, որ կիրառել են. Միայն այն գիտեմ, որ եթե Իսկանդերը պայթած լիներ, այդ հզորությունից պետք է Շուշիի շենքերը գետնին հավասարվեին. Ասում են, որ ուժեղ երկրաշարժ է առաջացնում, բայց Շուշիի բոլոր շենքերը տեղում էին»։ Հարց. «Իսկ եթե Իսկանդերը 10%-ով պայթած լիներ, ինչպես ասել է վարչապետը»։ Սարգսյան. «Հնարավոր է 10 կամ 50% պայթի, բայց ես դրա մասնագետը չեմ, չեմ կարող հստակ ասել»։ Հարց. Իշխանության ներկայացուցիչները հայտարարում են, որ իրենց օրակարգում է Հադրութի և Շուշիի վերադարձը։ Սարգսյան. «Արցախի նախագահն էլ ասում է, որ պետք է պայմանավորվել նախկին Լղիմ տարածքը վերականգնելու ուղղությամբ, իսկ դրա մեջ մտնում են Հադրութը, Շուշին, Քարինտակը, Ասկերանի գյուղերը, որոնք այս պահին գտնվում են Ադրբեջանի ենթակայության տակ»։ Այս 30 տարիների ընթացքում Ադրբեջանն ամեն ինչ անում էր, որ Շուշին իր ձեռքը վերցներ»։ Հարց. «Արցախում պետք է իրականացվի 110 միլիարդ դրամի բնակարանաշինության ծրագիր»։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ 3 տարում իրականացվելու է պատմության ընթացքում ամենամեծ բնակարանաշինության ծրագիրը։ Շուշեցիները որքանով են ներգրավված այդ ծրագրում։ Սարգսյան. «Խոստացել են, որ 3 տարվա ընթացքում շուշեցիներին պետք է Ստեփանակերտ քաղաքում բնակարանով ապահովեն»։ Կան մարդիկ, որոնք համաձայնվում են շրջաններում բնակարաններ ձեռք բերել իրենց համար։ Հիմնականում դրանք այն մարդիկ են, որոնք հողի հետ կապված
ստացված են։ Մեզ ասել են, որ այդ շենքերը հադրութիների եւ շուշեցիների համար են։ Հիմա մենք արդեն ցուցակագրում ենք նրանց, որոնք ցանկություն ունեն Արցախում բնակվելու, նրանց, ովքեր Շուշիում բնակարան են ունեցել։ Հարց. Տեսակետ կա, որ նախ բանակը պետք է վերազինել, վերակազմակերպել, հետո նոր բնակարանաշինություն իրականացնել։ Այլապես, եթե հզոր բանակ չունենանք, վաղ թե ուշ այդ բնակարաններն էլ կկորցնենք։ Սարգսյան. Դե իհարկե մենք նախ պետք է հզոր բանակ ունենանք, բայց պետք է նաև բնակարաններով էլ մարդկանց ապահովել, քանի որ մարդիկ անելանելի վիճակում են, տեղ չունեն բնակվելու, մի մասը վարձով է բնակվում, մյուս մասը դեռ Հայաստանում է։ Այս երկուսն էլ կարևոր են և պետք է այդ երկուսը համընթաց շարժել, և բանակը, և բնակարանների հարցը, թե ինչպես պետք է այս երկուսը կազմակերպել, դա արդեն խնդիր է։ Հայաստանը պետք է օժանդակի Արցախի խորհրդարանում ադրբեջանական օկուպացիայի մասին օրենքի ընդունմանը։ Պարոն Պողոսյան, մարտի 29-ին Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը ընդունել է Հայաստանի արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանին։ Հանդիպմանը քննարկվել են մի շարք հարցեր, կապված արդարադատության ոլորտում երկու երկրների համագործակցության հետ։ Ձեր կարծիքով կա անհրաժեշտություն քննարկելու և որոշակիացնելու նաև Հայաստանի և Արցախի ինստիտուցիոնալ հարաբերությունները։ Խոսքը պայմանագիր կնքելու մասին է, որի անհրաժեշտությունը դուք ևս նախկինում տեսնում էիք։ Պողոսյան, այս պահի դրությամբ ազգային ժողովի կողմից ընդունված հռչակագրերով Հայաստանը հանդիսանում է Արցախի հանրապետության և Արցախի հանրապետության բնակչության անվտանգության երաշխավորը, իսկ անվտանգության դաշտի մեջ մտնում է ամեն ինչ։ Ցավոք սրտի, այսօրվա դրությամբ Հայաստանն իր պարտականությունները չի կատարում։ Այնպես որ այդ IT շրջանակներում, եթե նայենք, ապա պարզապես կարող ենք ասել, որ հաշվետվողականության իմաստով ինչ-որ այց են կատարել, որ հետո ներկայացնեն ու ասեն, տեսեք, միայն սոցապ նախարարը չի գնում, նաև արդարադատության նախարարն է գնում։ Այլ պարագայում ես կցանկանայի տեսնել, որ բոլոր մնացած ոլորտներում համագործակցությունն աշխատում է։ Հիմա գնացել երևի ինչ-որ հարցեր են քննարկել, ասում են, կան բացված քրեական գործեր, գուցե դրա հետ կապված հարցեր են քննարկվել, բայց դժվար է ասել, թե ինչ են քննարկել իրականում։ Ասում են համագործակցություն, բայց համագործակցություն ինչ իմաստով, եթե Հայաստանի իշխանությունները չեն օգտագործում Արցախի հանրապետություն ձևակերպումը, ապա ուր են գնացել։ Եթե մարդն ասում է, որ տեղ գյուղից այն կողմ Ադրբեջանն է, արդարադատության նախարարն ուր է գնացել։ Ինձ հետաքրքրում է, արդարադատության նախարարն այսօր կիսում է գործող իշխանությունների մոտեցումները, ինչ է քննարկել։ Հարց. Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ ռուս-հայկական համատեղ ռազմական խմբավորումը պետք է դառնա Հայաստանի անվտանգության պաշտպանության գլխավոր գործիքը։ Ըստ ձեզ, կան արդյոք մտադրություններ Արցախը նույնպես հայ-ռուսական խմբավորման երաշխիքների շրջանակներ առելու վերաբերյալ։ Պողոսյան, բոլորս գիտենք, որ այսօրվա դրությամբ Արցախի անվտանգությունն ապահովում են Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերը և Արցախի հանրապետության պաշտպանության բանակը, ինչքան որ նրանից մնացել է։ Ոչ մեկի համար էլ գաղտնիք չէ, որ Հայաստանում տարածվում են այն մոտեցումները, որ մեր տղաները չպետք է գնան Արցախ, զորակոչն այնտեղ չի արվում, այնտեղից էլ ով գալիս է Արցակուրտ, այլևս չի վերադառնում։ Ուրեմն, ինչի հաշվին ենք երաշխավոր լինելու, բացի սոցիալական գումարներից։ Ինձ շատ հետաքրքիր է քննարկել են արդյոք օկուպացված տարածքների իրավական կարգավիճակը, սեփականության իրավունքը, ոնց են պաշտպանելու, Հայաստանը դա ոնց է անելու, օկուպացված տարածքներից տեղահանվածների իրավունքները ոնց են պաշտպանելու։ Այն մարդիկ, որոնք Հայաստանում են հաստատվել, փախստականի կարգավիճակ ստանալու են, քննարկել են այդ տեսակ հարցեր։ Ինձ հետաքրքրում է, արդյոք ՀՀ արդարադատության նախարարությունը կստանձնի պարտականություն բարձրաձայնելու Արցախի հանրապետության բոլոր խնդիրները միջազգային ատյաններում ու դրա հետ միասին նպաստի ադրբեջանական օկուպացիայի մասին օրենքի ընդունմանը Արցախի ազգային ժողովի կողմից, եթե կոժանդակի փորձագետներ կուղարկի, որ աշխատանք տանեն, միգուցե կարող ենք ասել, որ ինչ-որ գործողություններ արվում են, այլ պարագայում անիմաստ է դա ասել։